Սա մենակ հիմնական կառավարում մի քանի քաղաքացի այստեղ աշխատում։ Այնը ոչինչ չի արել։ Չէ եղել է, սովորական են այնի աշխատողները եկել են, աշխատել են գիշերը, հետո առավոտ գնացին, ոչ մի բան չկար, մի հատ GCP տղեկը իրանց հաշվին վերել են, ստե աշխատացել, զիլ չկար, որ տանեն, այս զիբիլը, NDI զիբիլն է, վերել են, ստե դատարկել են, որտեղ զիլ չկար, որ դարտանեն, էլի։ Եկե բերեստե լծրել են, որ ով տանի, չգիտեն, ով տանի, այս կրանիները համերում էլի սպասում։ Չէ, չեն գտել, ասում ենք ստեյա, մոտավոր գիտենք որտեղա, ասում ենք բան չկա, որ կա մեր այդ օբյեկտի անունը։ Չէ, մեր այնտեղ մեր ընկերը Ինչպես տեսնում եք կադրերում, դեպքի վայրում են նաև որոնվող քաղաքացիների հարազատները, նրանք պահանջում են, որպիսի աշխատանքները արագ իրականացվեն։ Ասելին է կազանում։
տրակտորին ղեկում ոչ էլ դրան գործ չեն կարող անել։